Հարգելի գործընկերներ, հարցերով դիմելու համար խնդրում եմ հերթագրվել։ Մարինա Մարկարյան, խնդրեմ։ Մեծ արգո, պարոն վարչապետ, այսպես ձեզ կդիմեմ դեռ, դուք ձեր ելույթում անդրադարձաք առողջապահական համակարգին և ես ձեզ հետ չեմ կարող կիսել իմ մտահոգությունները։ Առողջապահական համակարգը Հայաստան, որպես իհարկե պատգամավոր և որպես բժիշկ, առողջապահական համակարգը Հայաստանում համարվում է ամենակորումպացված համակարգներից մեկը։ Եվ այդ պատճառով ինձ դիմել են բազմաթիվ բժիշկներ և իրանք հայտնում են իրենց մտահոգությունները վերջին իրադարձությունների վերաբերյալ և վերջին շրջանառվող լուրերի վերաբերյալ։ Հատկապես մտահոգված են, արդյոք մենք աշխատելու ենք նորովի, հնարավորություն տալու ենք նորանշանակ առողջապահության նախարարին շարունակելու իր պայքարը առողջապահական ոլորտի շնաձկների դեմ և առհասարակ շարունակելու իր աշխատանքը ուղված առողջապահության ոլորտի առողջացմանը, թե վերադառնալու ենք հնին։ Շնորհակալություն։ Վերադարձանին չկա, չի կարող լինել։ Ես այսքանը կարող եմ ասել և կարող եմ ասել հետևյալը, որ կառավարության գործելակերպը, մենք ասում ենք այո, վերադարձանին չի լինելու, բայց կառավարության գործելակերպը լինելու է երկխոսությունը, որովհետև շատ կարևոր է ոչ միայն անել քայլեր, այլև ի վիճակի լինել բացատրել այդ քայլերի տրամաբանությունը, լսել քննադատություն այդ քայլերի վերաբերյալ և այդ քննադատությունը օգտագործել, որպեսզի արվող քայլերը լինեն ավելի ճշգրիտ, ավելի օգտակար և ավելի համոզված։ Բայց ընդհանուր առմամբ, որ վերադարձանին չի լինելու, դա ես կարող եմ ձեզ երաշխավորել, քանի դեռ Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ։ Շնորհակալ եմ։ Ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։ Ես կարծում եմ, կատարված քայլերը կարելի է գնահատել դրական, որովհետև առողջապահական ոլորտում կատարվել է այնպիսի բարեփոխումներ, այսինքն բարեփոխումներ այն հատվածներում, որոնք համարվում էին անձեռնմխելի, օրինակ, վերափոխվել է գլխավոր մասնագետների ինստիտուտը, որ համարվում էր ուղակի բրենդային որոշ մարդկանց համար, և բացի այդ կատարվել են բարեփոխումներ պետպատվերների բաշխման համակարգում։ Շնորհակալություն։ Այո, դա շատ կարևոր խնդիր է և խնդիրներ են, և հույս ունեմ, որ մենք բոլորս արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում արտոնյալ և անձեռնմխելի մարդիկ չկան, սկսած Հայաստանի Հանրապետության վարչապետից։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, մենք բոլորս գիտենք և այդ մասին նշվում են նաև բոլոր փորձագետները, որ տնտեսության զարգացման համար կարևորագույն գործոնը ներդրումների ներգրավումն է։ Դուք տեղյակ եք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին դեսպանը հնչեցրեց, որ Միացյալ Նահանգների կառավարությունը պատրաստ է 8 միլիարդ դոլարի ներդրումներ իրացնել մեր երկրի էներգոհամակարգում։ Վստահ եմ, որ փորձագիտական կոնկրետ հաշվարկներ կան, որ մեր երկիրը ունի նման ռեսուրսներ, այն է քամու էներգիայով, արևային էներգիայով, գեոթերմալ ջրերի էներգիայով շահագործելու նոր հզորություններ։ Այլապես Միացյալ Նահանգների դեսպանը չէր հնչեցնի այդ թիվը։ Հիմա մենք հաճախ խոսում ենք ներդրումների մասին, տնտեսության զարգացման մասին, բայց կատարվելի քայլերը չենք մատնանշում։ Այսինքն, դուք որպես կառավարության ղեկավար գտնում եք, որ բավարար ջանքեր գործադրվում են, որպեսզի այս ներդրումները ներգրավենք մեր տնտեսության մեջ։ Այն է,
գուկագրվի Հայաստանի Հանրապետության ոչ էներգետիկ ռեսուրսները, նախաշիմ կազմվի, կոնկրետ մատնանշվի քամու էներգիայի, թե արևային էներգիայի մեջ ինչքան պետք է գումարներ ներդրվեն, գեոթերմալ էներգիայի մեջ ինչքան, եւ որի արդյունքում կարող ենք այլևս կոնկրետ խոսակցություն տանել Միացյալ Նահանգների կառավարության հետ, ինչու՞ չէ նաեւ այլ ներդրողների հետ։ Եվ այս էներգետիկ ռեսուրսները համար մեկ խթանիշն են մեր տնտեսության ծրիշկաձև զարգացման համար։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, մենք շատ ուշադիր ենք ձեր նշած հարցերի վերաբերյալ, և ուզում եմ ասել, որ հատկապես էներգետիկայի ոլորտում, բոլոր ոլորտներում մենք կարծում ենք, որ պետք է առաջ գնալ համոզված քայլերով, որովհետև եթե մենք մի ուղղությամբ հանկարծ սկսեցինք ճանապարհը և պարզվեց, որ սխալ ուղղությամբ ենք գնացել, պետք է հետ գանք, դա շատ լուրջ վնասներ կբերի մեր երկրին։ Իսկ էներգետիկ ոլորտում մենք ունենք հարցեր, որոնց պետք է պատասխանենք։ Հարց համար առաջին՝ միջուկային էներգետիկայի հետագա զարգացումը մեր երկրում։ Հարց համար երկրորդ՝ Իրանի հետ էներգետիկ ոլորտում մեր համագործակցության հեռանկարները։ Հարց համար երեք՝ Վրաստանի հետ էներգետիկ ոլորտում մեր համագործակցության հեռանկարները։ Հարց համար 4. Մեր երկրում տեխնոլոգիական ներդրումների իրական ծավալները։ Որտեղ շատ կարևոր է գնահատել մեր էներգիայի պոտենցիալ պահանջարկը մեր երկրում։ Որտեղ եթե մենք պիտի հենվենք մինչև այժմ եղած հաշվարկների վրա, կոնկրետ դա ինձ համար բավարար չէ, որովհետև իմ կարծիքով այդ հաշվարկները արվել են արդեն իմ ասած տնտեսության կառուցվածքի նախկին տրամաբանության մեջ, նոր տրամաբանության մեջ մեզ պետք է նոր մոտեցում, նոր հաշվարկ, հաշվի առնելով նաև մեր երկրի արտաքին քաղաքական ռազմավարությունը։ Եվ այս առումով իհարկե էներգետիկան լրջագույն ոլորտ է, որը պետք է կարողանա ապահովել ոչ միայն մեր տնտեսության բնականոն զարգացումը, այլև որոշակի սպասարկող լինի մեր արտաքին քաղաքականության և մեր արտաքին տնտեսական կապերի։ Այդ առումով մենք իհարկե ուշադիր հետևում ենք և աշխատում ենք այս ոլորտում առաջ գնալ ճշգրիտ քայլերով, և այո, համաձայն եմ, որ Հայաստանում նաև վերականգնվող էլեկտրաէներգիայի կամ այլընտրանքային էներգետիկայի զարգացման մեծ հեռանկար կա, այդ պրոցեսը ըստ էության մեր կառավարությունից առաջ սկսվել էր, և ես հույս ունեմ, որ համոզված եմ, որ առաջիկայում նոր թափով այն կզարգանա։ Արձագանքելու համար Սերգեյ Բագրատյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Փաշինյան, ուղղակի ես կառաջարկեի քայլ առաջ ընկնենք, որովհետև սա շատ կարևորագույն ոլորտ է, և հենց mining տեխնոլոգիաների, այս վերջին նոր տեխնոլոգիաների ոլորտում մենք խիստ էներգիայի դիֆիցիտ ենք ունենալու։ Մենք շտապենք և զուգահեռ գնանք, այս աշխատանքներ զուգահեռ կատարենք հրավիրելով լավագույն մասնագետներին աշխարհի, որտեղ վստահ եմ, որ բոլոր կարգ արդյունաբերության, տնտեսության, բոլոր ճյուղերի զարգացում պայմանավորված է առաջին հերթին էներգիայի արտադրությամբ։ Էներգետիկ անկախություն ունեցող երկիրը արդեն ինքը լուրջ արժեք է միջազգային համագործակցության համար։ Կառաջարկեի, որ մենք առաջ ընթաց տեմպերով այս հարցերին ուշադրություն դարձնենք։ Շնորհակալ եմ։ Այո։ Գիտեք, ձեր նշած mining-ի ոլորտը, որը ամբողջ աշխարհում զարգանում է և զարգանում է նաև Հայաստան, նրա առանձնահատկություններից մեկը էներգիայի պահանջարկի անսովոր մեծ ծավալն է, և մեր բոլոր հաշվարկները և այն պրոցեսները, որ այսօր գնում են, ցույց են տալիս, որ այն նախագծերի շրջանակներում, որ մենք ունենք, և այն էներգետիկ հզորությունները, որ մենք զարգացնում ենք, այդ էներգետիկ հզորությունները մեզ դեռևս բավարարելու են, այսինքն բացառված է, որ առաջիկա 5 տարիներին
էներգետիկ դեֆիցիտի պատճառով որևէ ոլորտ չզարգանա։ Այդպիսի իրավիճակ մենք չենք ունենալու հաստատ։ Ուրիշ խնդիր է հաջորդ տասնամյակի պլանավորումը, որը իհարկե մենք դրանով զբաղվում ենք, և երկու շատ կարևոր նախագիծ կա՝ Իրան-Հայաստան և Հայաստան-Վրաստան բարձրավոլտ գծերի նախագծերի իրականացումը, Իրան-Հայաստան բարձրավոլտ գծի շինարարությունը մեծ թափ է ստացել հիմա, և մենք շատ կարևոր է, որ այն պայմանագրային պարտավորությունները, որ ունենք, և այն պայմանագրային պարտավորությունները, որ ունի Իրանը, մենք փոխադարձաբար պատրաստվում ենք այդ պայմանագրային պարտավորությունները կատարելուն լիարժեք։ Շնորհակալություն։ Մինչև ես հաջորդ պատգամավորին ձայն տամ, ես կուզենայի գործընկերներին տեղյակ պահեի, որ իմ մոտավոր հաշվարկով մենք այս նիստը կարող ենք ավարտենք ոչ շուտ, քան ժամը 5-ին, հարգելի գործընկերներ։ Ուրեմն, չնայած մենք ունենք մի փորձ, որտեղ հարց ու պատասխանը ամեն պատգամավորին 7 րոպե է վեցնում, հարց, պատասխան, արձագանք 7 րոպե է։ Եվ ինչքան էլ հորդորում ենք, որ կարճ լինի և կարճ լինի պատասխան, բայց փորձը ցույց է տալի, որ մենք չենք կարողանում դա պահպանել։ Ես խնդրում եմ, դուք հաշվի առեք, որ մենք հավանականա բյուջեի քննարկումը, որը նախատեսված էր ժամը 3-ին, պետք է հետաձգենք երևի ժամը 5-ին։ Մի խոսքով մի քիչ կհաշվարկենք, ես առայժմս նախնական եմ ասում, որովհետև վստահ չեմ, որ որից է մեկը կհանի իր հարցը, Արմենուհի Քյուրեղյան։ Պարոն Փաշինյան, ես հարցս չեմ հանում իհարկե։ Դուք շատ ձեր ելույթներում կարևորել եք Հայաստան-Իրան հարաբերությունների այնպիսի ուղղությամբ զարգացումը, որոնք հատուկ են ամենատարբեր ոլորտներում սերտորեն համագործակցող անմիջական հարևաններին, և որոնք հնարավորինս զերծ կլինեն այլ աշխարհաքաղաքական ազդեցություններից։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստում կարևորվել է Իրան-ԵԱՏՄ երկրների միջև հարաբերություններում Հայաստանի դերակատարումը։ Եվ այս համատեքստում ուզում եմ մեջբերել Ջոն Բոլթոնի հայտարարություններից մի քանի միտք։ Մենք մտադիր ենք սեղմել Իրանի շուրջ օղակը, որովհետև կարծում ենք, որ մերձավոր արևելքում և ողջ աշխարհով մեկ նրանց վարքագիծը չարամիտ է և պետք է փոխվի։ Մենք մտադիր ենք ողջ ուժով կիրառել պատժամիջոցներ, ակնհայտ է, շարունակում է նա, որ մենք չենք ուզում վնաս հասցնել մեր բարեկամներին այս գործընթացում, ուստի կարծում եմ, որ Հայաստանի և ԱՄՆ-ի կառավարությունների միջև զրույցը շատ կարևոր կլինի։ Իսկ ամերիկյան արտաքին քաղաքացիական խորհրդի վերլուծաբան Ստիվեն Բլանքը, մեկնաբանելով այս խոսքերն, ասում է. «Հայաստանն անշուշտ միշտ կհամագործակցի Իրանի հետ, քանի որ նրանք հարևաններ են»։ Սակայն Հայաստանը չափից ավելի եռանդով էր աջակցում Իրանին դիվանագիտական և տնտեսական ոլորտներով։ Կարծում եմ, շարունակում է նա, Հայաստանում Բոլթոնն ասել է. «Եթե ցանկանում եք, որ Ամերիկան մնա ձեզ բարեկամ, պետք է սահմանափակեք հարաբերություններն Իրանի հետ»։ Ինչու կառավարությունը որևէ կերպ գնահատականներ չտվեց Բոլթոնի և հեռացող դեսպան Միլսի հայտարարություններին։ Արդյոք Բոլթոնի հետ առանձնազրույցում քննարկվել են Հայաստան-Իրան հարաբերությունների մակարդակի փոփոխությունների հարցը, և դա որևէ կերպ կապ կունենա արդյոք Հայաստանում ամերիկյան ուղիղ ներդրումների ավելացման հեռանկարի մասին, և ինչպիսի կապ կունենա։ Կոնկրետ ձեզ չեմ մեկնաբանել մի տրիվիալ պատճառով, ոչ մեկ չի հարցրել, որովհետև այնպիսի տպավորություն է, որ երբ որ մի օտարերկրյա, որևէ օտարերկրյա պաշտոնյա որևէ հայտարարություն է անում, բոլոր այդ հայտարարությունները սկսում են քննարկել և հետևություններ անել և վերագրել Հայաստանի կառավարությանը, դիրքորոշումներ, որոշումներ, խոստումներ, ոչ մեկ չի մտածում, ես ինչքան հիշում եմ, նույնիսկ մամուլի քարտուղարից ոչ մեկ չի հարցրել, ես հայտարարությունների կապակցությամբ ինչ եք ասում, որովհետև արդեն բոլորը ամեն ինչ որոշել են, բոլորի համար ամեն ինչ պարզ է։ Ես ուզում եմ ասել, որ մենք արգանքով ենք վերաբերվում յուրաքանչյուր երկրի հայտարարությանը և յուրաքանչյուր երկրի ազգային և պետական շահերին, բայց Հայաստանի Հանրապետությունը ունի իր ազգային և պետական շահերը, որոնք միշտ չէ, որ կարող են համընկնել այլ երկրների, որևէ երկրի,
շահերի եւ պատկերացումների հետ եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ելնում է ելել է եւ շարունակելու է հենվել Հայաստանի ազգային շահերի վրա որով մեկը չկասկածի որ մենք 100%-ով մեր գործողությունները կառուցում ենք Հայաստանի ազգային շահերի հենքի վրա Եվ Միացյալ Նահանգների հետ հարաբերություններում, եւ Իրանի հետ հարաբերություններում, եւ Ռուսաստանի հետ, բոլոր երկրների հետ հարաբերություններում։ Այնպես որ ես բոլորին կոչ եմ անում, որևէ հայտարարություն չվերագրել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, եթե հայտարարության հեղինակը Հայաստանի Հանրապետության կառավարությունը չէ։ Եվ ես ուզում եմ ասել, որ մենք այդ հայտարարությունը, որ դուք արեցիք, այն որ մենք պետք է նաև առանձնահատուկ հարաբերություններ ունենանք Իրանի եւ Վրաստանի հետ, որոնք հնարավորինս դուրս կլինեն աշխարհքաղաքական ազդեցություններից, ես վերահաստատում եմ այդ դիրքորոշումը, եւ այդ դիրքորոշումը շատ հստակ ձևակերպվել է նաև պարոն Բոլտոնի հետ իմ ունեցած հանդիպման ընթացքում, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի դիրքորոշումը Միացյալ Նահանգների պատվիրակության ներկայացուցիչների համար եղել է պարզ, ընկալելի եւ նույնիսկ ընդունելի։ Շնորհակալություն։ Ցանկանում եք խնդրեմ։ Ողջունում եմ ձեր դիրքորոշման նորից կրկնումը, հաստատումը, բայց հոկտեմբերի 30-ին Իրանի արտաքին գործերի նախարարը միանալով Թուրքիայի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հայտարարությանը որտեղ ընդգծվում էր իրենց հանձնառությունը միջազգային իրավունքի սկզբունքներին, այդ թվում հենց առաջինը աջակցությունը ինքնիշխանությանը տարածքային ամբողջականությանը միջազգայնորեն ճանաչված սահմանների նկատմամբ բոլոր հակամարտությունները խաղաղ լուծելու ինչպես նաև ներքին գործերին չմիջամտելու սկզբունքներին ոչ մի կերպ չանդրադարձավ ազգերի ինքնորոշման սկզբունքին Հիմա Իրանի արտաքին գործերի նախարարի այդ հայտարարությանը միանալը արդյոք չեք դիտում յուրահատուկ պատասխան Ջոն Բոլթոնի ելույթին Հայաստանի կառավարության կողմից որևէ կերպ չարձագանքելուն այդ հայտարարությունների նկատմամբ մեր կառավարության լռությանը։ Գիտեք ինչ, կներեք, բայց այդպես մեկնաբանելը առնվազն լուրջ չի լինի, որովհետև կան process-ներ, որոնք ոչ այսօր են սկսել, ոչ 3, եւ ոչ էլ նույնիսկ 3 չէ առաջին օրը։ Եվ ես դա ասում եմ որպես մի մարդ, ով նախորդ տարվա, թե այս տարվա, նախորդ տարվա դեկտեմբերին խորհրդարանական պատվիրակության կազմում եղել է Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ քննարկումներ ունեցել տարբեր մակարդակներում։ Ես դες ասեմ հետեւյալը, ես էլի հարցը նույն կերպ եմ, պատասխանը նույնն է, որ մենք այո, հարգանքով վերաբերվում ենք մեր միջազգային գործընկերների պատկերացումներին շահերին եւ հույս ունենք որ նույնքան հարգանքով մյուսները կվերաբերվեն մեր պատկերացումներին եւ մեր շահերին եւ այն պարագաներում երբ որ կպարզվի որ այնքան էլ այդպես չի մենք բոլոր իրավիճակներում կլինենք համարժեք Շնորհակալություն Սասուն Միքայելյան Շնորհակալություն Բարև վարչապետ, դուք քաջատեյակ եք, որ Հայաստանում կա հատկապես գյուղական համայնքներում վարելապահպանի մեծ խնդրեմ։ Եվ հնարավոր չէ ինքնարժեքի հաշվարկման դեպքում դրսից Ռուսաստանի Դաշնությունից քարածուխ կամ թեկուզ վարելապահ ներդրվի Հայաստան, որը կխթանի նաև մեր անտառների պահպանությանը։ Շնորհակալություն։ Այո, այդ թեմայով մենք քննարկումներ ունեցել ենք։ Եվ ըստ էության կարծում եմ շուկայում պահանջարկի առաջանալուն զուգընթաց նաև այդպիսի երևույթներ ի հայտ կգան, բայց ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք ներքին արտադրության խթանմամբ նաև այդ խնդիրը որոշակի ժամանակում լուծել, որովհետև կան տեխնոլոգիաներ եւ հիմա մասնավորապես Սյունիքի մարզում փորձարկվում է այդ տեխնոլոգիան, երբ որ ծղոտից պատրաստվում է վառելիք, որոնք կոչվում են բրիկետ կամ պելետ, որոնք իրենց կալորիականությամբ շատ ավելի բարձր են, քան փայտանյութը։ Փայտանյութի խնդրի հետ կապված ես հանձնարարական եմ տվել, որպեսզի սանիտարական հատման շրջանակներում նաև
որոշակի պահանջարկը գյուղերի ապահովի, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ մենք բոլորս հասկանում ենք, որ մենք անտառային ֆոնդի իմաստով արդեն աղետի եզրին ենք, որը սպառնալիք է մեր երկրի կայուն զարգացման և հեռանկարի համար։ Իսկ ընդհանուր առմամբ կարծում եմ ձեր նշած հարցի պատասխանը հետևյալն է, որ այո, շուկայում պահանջարկի առաջացմանը զուգընթաց, պետք է նաև այդպիսի պրոցեսներ լինեն։ Իսկ ինչու միջև հիմա չի եղել, որովհետև բոլոր իմացել են, որ ինչքան պետք է անտառը կկտրեն և ներքին պահանջարկը կբավարարեն, դրա համար ոչ մեկի մտքով չի անցել, որ կարելի է փայտանյութը ներկրել։ Ընդհակառակը Հայաստանից փայտանյութ արտահանվել է, ինչը մեր իրավիճակում կարծում եմ աբսուրդ է։ Շնորհակալություն։ Պարոն Միքայելյան, շնորհակալություն։ Նայրա Զորաբյան։ Պարոն վարչապետ, 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո վստահաբար հիշում եք, որտեղ հայտարարության տեքստը, եթե չեմ սխալվում, հանրահավաքում կարդացիք դու, 10 դիվանագետներ, փոխնախարար, դեսպաններ, արտաքին գործերի նախարարության վարչության պետեր, աշխատակիցներ հայտնեցին իրենց աջակցությունը ժողովրդական շարժման, ինչի արդյունքում հղում անելով իբր դիվանագիտության ծառայության մասին օրենքին, նրանք զրկվեցին աշխատանքից։ Այսօր չեք կարծում, որ ժամանակն է այդ մարդկանց իրավունքները վերականգնելու համար, որպեսզի դիվանագիտությամբ մեր երկրում զբաղվեն դիվանագետները, ոչ թե փոքր և միջին բիզնեսմենները կամ նրանց հավասարեցված այլ անձինք, որոնք դիվանագիտության հետ որևէ առնչություն չունեն։ Շնորհակալ եմ հարցի համար, այդ կապակցությամբ ես հանձնարարական եմ տվել արտաքին գործերի նախարարին, և դուք գիտեք, որ այդ մարդկանցից Արմեն Բայբուրցյան արդեն իսկ նշանակվել է Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության հյուպատոս, և հիմա արտգործնախարարը իմ հանձնարարությամբ զբաղվում է այդ խնդրով, որպեսզի այնտեղ, որտեղ առնչվում ենք արդարության վերականգնման հետ, արդարությունը վերականգնվի։ Ցանկանում եք արձագանք է, շնորհակալություն։ Ռուզաննա Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, իրավացիորեն դուք այսօր ավելի ձեր ելույթը խարսխեցիք տնտեսության զարգացման ապագա հեռանկարների վրա, բայց եւ այնպես մեզ համար հայ ժողովրդի նկատի ունեմ, արտաքին քաղաքականության մարտահրավերներից մնում են դեռևս հայ-թուրքական հարաբերությունները, հայտնի արձանագրությունները այլևս ոչինչ չեն, բոլորին դա հայտնի է, բայց եւ այնպես հետաքրքիր է ձեր տեսակետը ապագայում հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված, ի վերջո մեր սահմանները մնում են փակ, եւ այդ մարտահրավերը մնում է դեռևս առաջնահերթ։ Եթե թույլ կտաք, ես ձեր հարցին մի քիչ ավելին դարձակ պատասխանեմ։ Վերջերս մի շատ փորձված դիվանագետի հետ հանդիպման ժամանակ, երբ որ խոսք էր դնում մեր երկրի իրավիճակի մասին և ամբողջ աշխարհում այդ մարդ համարվում է շատ փորձված դիվանագետ, ես նրան ներկայացրեցի Հայաստանի իրավիճակ, ասացի, տեսեք, մեր 4 սահմաններից 2-ը փակ են, Ադրբեջանի հետ սահմանը, Ղարաբաղյան հակամարտության պատճառով և Թուրքիայի հետ սահմանը, ընդ որում նույնպես Ղարաբաղի հակամարտության պատճառով, որովհետև աբսուրդ է, երբ որ մի երկիր մյուս երկրի հետ հարաբերությունները կապում է երրորդ երկրի հետ նրանց ունեցած հարաբերությունները։ Հաջորդը, ես ասացի, որ մենք ունենք 2 սահման, կարող թվալ, թե այդ սահմանները բաց են, բայց իրականում այդ սահմանները կիսաբաց են, որովհետև օրինակ հայ-իրանական սահմանը, օրինակ, ամեն պահի կարող է դեֆակտո փակվել Ամերիկայի Միացյալ Նահանգների և Իրանի միջև հարաբերությունների և աշխարհակայական իրավիճակի պատճառով։ Հայ-վրացական սահմանը դեֆակտո կարող է փակվել, օրինակ, վատ եղանակային պատճառների և պատճառով, և նաև աշխարհակայական պայմանների պատճառով։ Ես նրան ասացի, որ հիմա փաստորեն մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը կղզի է առանց ծովի։ Հիմա դուք, քանի որ շատ փորձված դիվանագետ եք,
կարող եք խորհուրդ տալ, թե ինչպես պետք է վարվի այս պայմաններում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ սա, կարծում եմ, վերջին փաստարկն էր, որ փորձված դիվանագետին օգնեց ընդունել այն դիրքորոշումները և փաստարկները, որոնք մենք բերում էինք արտաքին քաղաքական շատ կնճռոտ մի հարցի քննարկման ժամանակ։ Հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված ես կարող եմ ասել նույնը, ինչ որ ասվել է միշտ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առանց նախապայմանների հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Ընդ որում, խնդրում եմ որևէ մեկը, որևէ կերպ, սա չմեկնաբանի, թե մենք այս դիրքորոշման որևէ կերպ նսեմացնում ենք 1915 թվականի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը, որովհետև ցեղասպանության ճանաչման հարցը մեզ համար և մեր ընկալմամբ հայ-թուրքական հարաբերությունների խնդիր չէ։ Դա մեզ համար անվտանգության խնդիր է և ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ միջազգային անվտանգության խնդիր է, և դա մեր ներդրումն է ցեղասպանությունների կանխարգելման համաշխարհային և միջազգային շարժմանը և պրոցեսին։ Այնպես որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առանց նախապայմանների բացել սահմանը, ըստ էության մեր սահմանը մեր կողմից փակ չէ, սահմանը փակ է Թուրքիայի կողմից, և Թուրքիայի կողմից փակ է Ղարաբաղի հակամարտության պատճառով, և դա վատ քաղաքականություն է, որովհետև եթե որևէ մեկը հույս ունի, թե Հայաստանի Հանրապետությունը կարող է կամ Ղարաբաղի ժողովրդին կամ հայ ժողովրդին կարող է հարկադրանքի և սպառնալիքի ճանապարհով մղել Ղարաբաղի հարցի կարգավորման այս կամ այն տարբերակի, ինքը ուղղակի սխալվում է։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորը սա արձանագրենք։ Այո, մենք պատրաստ ենք հարցի կարգավորման շուրջ բանակցային գործընթացի, բայց բացառում եմ, որ մեր կառավարությունը և մեր ժողովուրդը հարկադրանքի, սպառնալիքի, շրջափակումների գործադրմամբ կարող է որևէ քայլ անել։ Ընդհակառակը մենք այդ պայմանների գործադրմամբ ավելի կամրանանք, ավելի կհամախմբվենք, և ի վերջո կհասնենք մեր ազգային նպատակներին։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ Տիգին Արաքյան, ես կարծում եմ, որ վարչապետը ենթադրվող ձեր արձագանքին էլ արդեն պահանջեց, շնորհակալություն, ես որ ասում եի դրականա, մեր դինամիկան է ժամանակային դրական դառնում։ Ես ձեր ուղերձը հասկացա, փորձեմ նաև արձագանքներին միանգամից պատասխանել։ Միքայել Մելքումյան, դրեմ պարոն Մելքումյան։ Շնորհակալություն, ես էլ կաշխատեմ դրական ֆոնը պահպանել։ Պարոն վարչապետ, վիճակագրության մասին, դու գիտեք, որ վերջի 3-4 տարիների ընթացքում գյուղատնտեսության ոլորտում հացահատիկ կարտոֆիլ գերֆանտաստիկ թվեր ենք ունեցել, 600-700,000 տոննա, այսինքն եթե մենք այստեղ ճշգրտում ենք, բազա ենք ստեղծում իրական աճ ցույց տալու համար, կուզենայի հասկանայի ինչ տիպի ճշգրտ, արդեն հավատում ենք, որ այդ բազան իրական շրջանառությունը հատկապես շեշտադրում, կարտոֆիլ հացահատիկ ճշգրտված է, սա մեկ։ Երկրորդը, շատ ճիշտ նշվեցիք դուք ավանդների աճի մասին, ցավոք սրտի եթե գան լավ ժամանակներ և տարբեր տիպի ֆոնդերում դնեն մարդիկ իրենց գումարները, որովհետև շատ պասիվ է դնել ավանդ, բայց այսօր մենք ունենք 1.5 միլիոն միավոր ավանդ, բայց դրանց ընդամենը 39%-ն է, որ փոխհատուցման շեմի ապահովագրման մեխանիզմ ունի, որի հեղինակներից մեկը ես եմ։ Առաջարկում եմ միանգամից առաջարկի տեսքով ավելացրեք այդ միջոցները, կա և մենք ունենանք էլի հոսքեր, որտեղ ռիսկեր այստեղ կան, այսինքն փոքր ավանդներն են միայն, որ ուրեմն շատ փոքր, որ փոխհատուցում են։ Եվ երրորդին, գործընկերը ճիշտ նշեց, էներգետիկ ոլորտի մասին շատ հակիրճ ասեմ, արդեն չափելի։ Իրան մենք արտահանում ենք 1-3-ի դիմաց, ուրեմն 1.5 միլիարդ կիլովատ ժամ, պոտենցիալը 1.8 միլիարդն է, ուրեմն եթե չեմ սխալվում, բանակության տեղ կա, որպեսզի մենք մաքսիմալի հասնենք, մինչև 21 թվականին բարձրավորդ էլեկտրահաղորդման գծերը կաթուղի կտան 3 անգամ ավելացնենք, և եթե չեմ սխալվում, Վրաստանից մենք ապրիլ օգոստոս ամիսներին լրացուցիչ էժան էլեկտրաէներգիա ենք ստանում, և դա դրական բալանսավորում է մեր էներգետիկ
համակարգը։ Կարծում եմ, այո, ճիշտ այն եւ ատոմակայանի մասով 20 մեգավատով ավելանալու է նոյեմբերի 15-ին-20-ին։ Ինչ այլ էներգետիկայի ոլորտում փոփոխություններ են նախատեսվում, հաշվի առնելով, ես իմ ելույթում եթե հնարավորություն ունի կասեմ, որ մենք պետք է կտրուկ փոխենք կառուցվածքը էներգետիկ կայաների։ Շնորհակալ եմ, պարոն Մելքումյան։ Տեսեք, առաջին ներդրումների հետ կապված, ավանդների հետ կապված, մենք հիմա ուզում ենք խրախուսել, առնվազն գտնել և խրախուսել ընկերությունների, որոնք ի վերջո կանեն այդ քայլը և ինչպես ընդունված է ասել, բաժնետոմսեր կանեն վաճառքի։ Ըստ էության այսօր այդպիսի քայլ, այդպիսի երևույթ կա միայն բանկային համակարգում, և մենք հույս ունենք, որ առաջկայում այսպիսի երևույթներ կլինեն տնտեսության այլ ոլորտներում, և ի վերջո, որը կմղի, որ բորսաները, ֆոնդային բորսան, մասնավորապես արժեթղթերի շուկաները, իսկապես Հայաստանում ստեղծվեն գոյություն ունենան, որպեսզի մարդիկ բացի բանկային ավանդից այլ տեղերում ներդրելու հնարավորություն նույնպես պիտի ունենան։ Բանկային համակարգի վերաբերյալ, տեսեք, իրականությունն այն է, որ այսօր մեր բանկային համակարգի նկատմամբ կա շատ մեծ վստահություն, և թույլ տվեք ասել, որ հեղափոխությունից հետո այդ վստահությունը աճել է, որովհետև նույնիսկ միջազգային փորձագետները իրենց զարմանքն են արտահայտում, որ քաղաքական այդպիսի մեծ իրադարձության և այդպիսի փոփոխության պայմաններում, երբ նույնիսկ բանկային համակարգը ըստ էության ցնցում չապրեց, որտեղ նրանք դա համարում են համարյա ֆանտաստիկային մոտ ինչ-որ երևույթ, և ուզում եմ ասել, որ այս երևույթի բերումով մեր բանկային համակարգի նկատմամբ վստահությունը աճել է, և գուցե նաև սա է պատճառը, որ ավանդների այդպիսի աճ տեղի ունեցա, որովհետև գիտեք, որ հեղափոխության այդ օրերին մեծ գումարներ արտահոսեցին Հայաստանից, և նույնիսկ այդ պայմաններում ոչ միայն բանկային համակարգը ցնցում չապրեց, այլև այս 5 ամիսների ընթացքում գնացած գումարները վերականգնվեցին և բավականին լրջագույն ներհոս կապահովեց դեպի բանկային համակարգ։ Իրանի հետ հարաբերություններում, տեսեք, մենք Նյու Յորքում Իրանի նախագահի հետ հանդիպում ունեցանք, և այդ հանդիպում անցավ շատ դրական մթնոլորտում, և եթե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վստահության քվեքը տան ինձ և կվիճակվի այնպես, որ ես կշարունակեմ պաշտոնավարել որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես համոզված եմ, որ Իրանի հետ մեր հարաբերություններում նույնպես մենք կարողանանք նոր մթնոլորտ և նոր մակարդակ ապահովել, և իհարկե էներգետիկ ոլորտում մեր համագործակցությունը շատ կարևոր է։ Նոր նախագծերի մասին այսօր կառավարության նիստում մենք մի քանի ամսվա բարդ քննարկումներից, բանակցություններից, վերաբանակցություններից հետո մենք ի վերջո հաստատեցինք Հայաստանում նոր ջերմաէլեկտրակայան կառուցելու վերաբերյալ որոշումը, որը ենթադրում է, որ էներգետիկայի նախարարը Ռենկո ընկերության և Arm Power ընկերության հետ պետք է ստորագրի պայմանագիր, որպեսզի Հայաստանում նոր էլեկտրակայան կառուցվի, որի կարիքը բոլոր մասնագետների գնահատմամբ մենք ունենք, դուք որ արձագանք եք, ես կշարունակեմ։ Այո, պարոն վարչապետ, որովհետև 20 դրամ Երևանի ջեկն է նոր գազատուրբինային կայանը, բնականաբար բարերար ազդեցություն կունենա, միանշանակ համոզված եմ, և 2-7 օրը Հայաստանի էլեկտրական ցանցերի տնօրինությունը մեր քննիչ հանձնաժողովում ներկայացնելու է նաև իր ներդրումային ծրագիրը։ Կարծում եմ, որ այդ զերացած բաժնետոմսերի թողարկման առումով քայլեր է տեղ։ Այո, ես տեղյակ եմ, որ հետսը հիմա նաև միջազգային կազմակերպությունների հետ շատ ակտիվ աշխատում է, որպեսզի դառնա ցուցակված ընկերություն, իսկ Ռենկո ընկերության հետ պայմանագիրը հենց իմ վարչապետի պաշտոնը ստանձնելու առաջին օրից շատ բուռն քննարկումների տեղիք է տվել, մենք քննարկել ենք և պայմանագրի պայմանները որոշակիորեն փոխել ենք, և պետք է ասեմ, որ այսօր էլ չեմ համարում, որ այդ պայմանագիրը իր պայմաններով կատարյալ է, բայց քանի որ Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ ստանձնել է որոշակի պարտավորություններ, զուտ ներդրումային միջավայրի նաև
պոզիտիվ մտնոլորտը ապահովելու համար մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այդ նախագիծը իրագործվի, եթե հնդացս չբացահայտվեն այնպիսի նրբություններ, որոնցից պարզ կդառնա, որ այդ նախագիծը շարունակում է անընդունելի մնալ մեզ համար։ Համենայն դեպս մեզ հաջողվել է բանակցությունների ընթացքում մի քանի կարևոր պայմաններ փոխել և նաև գնի սակագնի հարցում էական նվազեցում ունենալ, որը այս պահին մեզ թույլ է տվել ևս մի քայլ անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալ եմ, ես շատ եմ կարևորում, որ այսօր հիմնական թեման տնտեսական է, որովհետև ըստ էության քաղաքական իրադարձությունների ինտենսիվ փոփոխության դինամիկան արդեն ավարտվում է և կարծես թե այսօր կավարտվի, այնուհետև կունենանք խորհրդարանական ընտրություններ, թող որ հիրավի ժողովուրդն ընտրի առավել արժանավորներին և դրանից հետո ուսուսի տված անցնենք երկիր զարգացնելու գործին, իսկ առաջին հերթին այո պետք է տնտեսությունը ոտքի հանել և մարդկանց ապահովել աշխատանքով, արդար արժանավայել եկամուտներով, ապրելու հնարավորությամբ և այլն։ Այս իմաստով ես տեսնում եմ, որ մեզ սպասում է ևս մեկ լուրջ հարված առաջիկա տնտեսական իմաստով ոչ երկարաժամկետ հեռանկարում։ Հարցս հետևյալն է, Dow Jones-ի ինդեքսով մենք վերջի օրերի կտրվածքով ունեցել ենք հետևյալ արձանագրումը, դոլարի կտրուկ ամրապնդում այսպես կոչված հունքային արժույթի նկատմամբ, հատկապես նավթի գների անկման իմաստով, այս պայդրությամբ մենք ունենք 74.8-9.75-ի հասնող գին, կանխատեսումները լրջագույն էքսպերտային ու ըստ էության անբեկանելի, որտեղ դրանք համապարփակ են, բոլորը հանգում են մեկ բանի, գալիս են նրան, որ մոտավորապես 1-2 շաբաթը մեկ կտրվածքով ունենալու են գրեթե 5 միավորով անկում ընդհուպ մինչև 19 թվականի կեսերը, այսինքն 60-61 և ավելի ցածր գնի են հասնելու ընդհանուր առմամբ, Brent տեսակի նավթը արդեն 13% անկում է ունեցել ռեկորդային 16 թվականից սկսած, սա նշանակում է, որ Եվրասիական տնտեսական միության տնտեսության նկատմամբ լուրջ հարված է լինելու, ռուբլու գոտու, Ռուսաստանի տնտեսության, ինչ արտաբերվելու է մեզ ուրա, քանի որ մենք կախյալ ենք բազմաթիվ իմաստներով։ Հա, ինչ եք պատկերացնում, ինչ ենք անելու այս իմաստով, ինչ ունենք անելու, ինչ մտքեր կան, շնորհակալ եմ։ Գիտեք, ըստ էության նույնը, որովհետև տեսեք, ես ուրիշ միտում ուզեի ընդգծել, մենք ասում ենք, որ ուզում ենք տեխնոլոգիական արտադրություն լինի Հայաստանում, և այսօր ուրախ եմ ընդգծել, որ արդեն իսկ ընթացիկ մի քանի այդպիսի նախագծեր կան, մասնավորապես շատ մեծ հետաքրքրություն է առաջացել և առաջանում, և դա նկատելի է Հայաստանում արևային էներգետիկայի համար անհրաժեշտ սարքավորումների արտադրության, բառ մոռացա, արևային պանելների արտադրության, և դա շատ լավ առաջին քայլ է, իհարկե չենք կարող ասել, որ դա հենց այն տեխնոլոգիական արտադրանքն է, որ Հայաստանում պետք է լինի, բայց կարծում եմ առաջին քայլերի համար սա շատ դրական միտում է, իսկ ընդհանուր առմամբ տեսեք, Եվրասիական տնտեսական միությունը բավականին մեծ տարածք է, եթե հաշվի առնենք նաև, որ Իրանի հետ ստորագրվել է ազատ առևտրի համաձայնագիր և նաև այլ երկրների հետ մենք ունենք այդպիսի ռեժիմ, Եվրասիական տնտեսական միության տարածքը բավականին ընդարձակ է, որպեսզի այնուամենայնիվ կարողանա դիմակայել արտաքին շոկերին։ Ես ուզում եմ ձեզ մի օրինակ բերել, որը ինչ-որ բան այս առումով կարող է նշանակել, տրանսֆերների մասով։ Օրինակ, գիտեք, որ վերջին շրջանում Եվրասիական տնտեսական միության տարածքում որոշակի ցնցումներ արձանագրվեցին, բայց վերջին ամսվա ընթացքում մենք ունեցել ենք տրանսֆերների աճ շուրջ $12 միլիոն չափով ամսվա ընթացքում, ինչը նշանակում է, որ
որ Եվրասիական տնտեսական միության տարածքը այնուամենայնիվ կարող է արտաքին շոկերին դիմակայելու գործիքներ գտնել, և ըստ էության այդ հարցը և կառավարությունների և երկրների ղեկավարների բարձրագույն խորհրդի մշտական քննարկման օրակարգում է, և այդ օրակարգը արձանագրված է, և այդ օրակարգի վրա պետք է խոստովանել, որ այստեղ Հայաստանը ոչ այնքան միայնակ, այլև այլ Եվրասիական տնտեսական միության գործընկերների հետ պետք է շատ հստակ ծրագիր ունենա հնարավոր ռիսկերից խուսափելու համար։ Շնորհակալ եմ։ Ցանկանում եք արձագանքել։ Շնորհակալություն։ Տեսեք, պարոն Վարչապետ, ես ինչ եմ ուզում ձեզ խնդրել, նախկին իշխանությունները, իմ դիտարկմամբ օրինակ, գրեթե բոլոր ժամանակներում կանխարգելմամբ, կանխատեսմամբ զբաղվել են, թե չէ, չգիտեմ, կանխարգելմամբ չեն զբաղվել։ Դոլարիզացված աշխարհում, երբ այդ արժույթի տեսակը չափից ավելի է լինում շուկայում, այսպես ասած դրամական շուկայում, բնականաբար անկում է արձանագրում։ Այնուհետև Միացյալ Նահանգների կոնգրեսի թույլտվությամբ որոշակի պարբերականությամբ ունենում ենք 700-ից 800 միլիարդի, երբեմն տրիլիոնի, տրիլիոնից ավելի հասնող դոլարի արտադրության դեպքերի, որից հետո անմիջապես անկում է արձանագրվում ուրեմն օգտակար հանացոների, հանքահունքի, համաշխարհային, այսպես ասած, բազայում, և այդ ուրեմն արժեքներով ապահոված արժույթներն ընկնում են հատկապես նավթի, հատկապես ռուբլու նկատմամբ, այս գործողությունը անբեկանելի է։ Մենք միշտ ընկնում ենք, այսպես ասած, դրա բեռի տակ։ Խնդրում եմ ձեզ, տնտեսական բլոկին կառավարությանը հորդորեք հնարավորինս կանխարգել են։ Ճիշտ եք համաձայն եմ ձեզ հետ, այդպիսի, այո, խնդիրներ եղել են, երևի կանխավարկածը եղել է այն, որ մենք այնքան փոքր տնտեսություն ենք, որ դիմադրելը իմաստ չունի, բայց կարծում եմ դուք ճիշտ եք, մենք պետք է միշտ գնանք մեր սեփական խնդիրները արձանագրելու և դրանց լուծման ուղղությամբ աշխատելու ճանապարհով, և թույլ տվեք ասել, այ այն միտումները, որոնք ես ներկայացրեցի որպես փաստեր Հայաստանի տնտեսության տրանսֆորմացիայի մասին խոսող, իմ կարծիքով նաև այդ միտումները տեղավորվում են ձեր առաջադրած տրամաբանության մեջ։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Լույզա Սարգսյան։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Վարչապետ, հոկտեմբերի 26-ին դուք ներկա էիք Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ կազմակերպած ներդրումներ և առևտուր խորագրով կլոր սեղան համաժողովին, այնտեղ մասնակիցներից Մեծ Բրիտանիայի խորհրդարանի պատգամավորներից մեկը, խոսելով Հայաստանի մասին, ասաց հետևյալը. «Ճիշտ աշխարհագրական դիրք ունեք, իդեալական առևտրաշրջանառության համար, մեր թևերը բաց են ոչ միայն Հայաստանի հետ առևտուր անելու, այլ նաև ձեզանից սովորելու»։ Անկեղծ ասած, պարոն Վարչապետ, և ես հենց այդ պահերին մտածում էի, որ տարիներ շարունակ նախկին իշխանությունները, տնտեսության ոլորտում ունեցած անհաջողությունները, աղքատության բարձր ցուցանիշը, վատ առևտրաշրջանառությունը միշտ փորձել են կապել հենց այդ աշխարհագրական դիրքի հետ։ Մեր և ժողովրդի գիտակցությանը մեթոդաբար անընդհատ հասցվել է մի միտք, որ ինչ ունենք, դրանով էլ գոհացեք, որովհետև սա է մեր աշխարհագրական դիրքը և այլն։ Ես կուզեի լսել ձեր տեսակետը այս հարցի շուրջ, համակարծիք եք արդյոք դուք բրիտանացի պատգամավորի հետ, և ինչպես է գնահատում այսօր մեր առևտրաշրջանառության հնարավորությունները։ Շնորհակալություն։ Գիտեք, նախկին քաղաքական համակարգում կար մի այսպիսի առանձնահատկություն. Երբ որ երկրի ղեկավարներ որոշում, շատ դեպքերում կամ ղեկավարությունը կամ քաղաքական համաձայնություններով էր որոշում, ով տնտեսական ինչ գործունեություն ծավալի, ով ինչ ներմուծի, ով ինչ արտահանի, ով գործարան բացի, ով գործարան չբացի։ Մեր հիմնական ուղերձը, որը մենք փորձում ենք հաղորդել մեր բիզնես միջավայրին, հետևյալն է, որ երբ որ մենք մարդկանց դիմում ենք կոչով, ասում ենք հարստացեք և հարստացրեք, մենք նկատի չունենք և մտադիր չենք այս ուղերձը տարբերակել ըստ քաղաքական նախապատվությունների և ըստ քաղաքական հայացքների, որովհետև մենք ուզում ենք, որ իսկապես բոլոր գործարարները Հայաստանի Հանրապետության լինեն հաջողակ, իրենք եկամուտներ ստանան
Եվ երբ որ գործեն օրինականության դաշտում, կստացվի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ ժողովուրդը իրենց բաժինը այդ եկամուտներից ստանում են։ Հետևաբար ես կարծում եմ, որ ամենակարևոր քաղաքական փոփոխությունը հենց դա է, ով կարող է արդյունք ստեղծել, մենք ոչ մեկի համար ոչնչոց չենք ստեղծելու։ Եվ ընդհակառակը ստեղծելու ենք պայմաններ, որպեսզի այդ մարդիկ ավելի հաջողակ լինեն, քան կլինեին խոչընդոտների պարագայում կամ ընդհանրապես չէին լինի։ Մեր ուղերձը ուրիշ բան է։ Մենք ասում ենք, եկեք փողը, գումարը չօգտագործենք մեր երկրի քաղաքացիների կամքը, քաղաքական կարգավիճակը նսեմացնելու համար։ Մենք չենք վախենում, որ որևէ մեկը շատ փող աշխատի ընդհակառակը, մենք պատրաստ ենք բոլորին օգնել, որպեսզի նրանք օրինական ճանապարհի հնարավորինս շատ եկամուտներ ստանան, բայց մենք համաձայն չենք եւ թույլ չենք տա, որ փողի գործադրման Հայաստանի քաղաքացու քաղաքական կամքի արտահայտումը խոչընդոտվի եւ նրա քաղաքական կարգավիճակը նսեմացվի։ Ինչ վերաբերվում է հնարավորություններին, գիտեք, այս վերջերս 2 օր առաջ ես ելույթ եմ ունենում Fast հիմնադրամի 3-ի ընթացքում եւ ես այդտեղ ասացի հետեւյալը եւ իմ կարծիքը դա է, որ իմ կարծիքով հեղափոխությունից հետո պետք է առաջին հերթին մտածողության փոփոխություն տեղի ունենա եւ այդ մտածողության փոփոխությունը պետք է ձևակերպվի հետեւյալ կերպ, որ մենք ցանկացած փակուղու մեջ պետք է փնտրենք եւ գտնենք ելքեր եւ ցանկացած անհնարինության մեջ պետք է տեսնենք հնարավորություններ։ Մենք այս բանաձևով կարողացել ենք քաղաքական փոփոխություններ անել, մենք այս բանաձևով պետք է անենք նաեւ տնտեսական փոփոխություններ։ Շնորհակալ եմ։ Ցանկանում եք արձագանքել, շնորհակալություն։ Սպարտակ Սեյրանյան, ընդդեմ պարոն Սեյրանյան։ Շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, ձեր պատկերավոր արտահայտություն Հայաստանի աշխարհակաղակական դիրքի հետ կապված, որպես կղզի, որ առանցովի, այդ տրամաբանության մեջ չեք գտնում, որ ինչ որ իմաստով թերևս թերագնահատվել է կամ համենայն դեպս անհրաժեշտ ջանքերը չեն տարվել այն ուղղությամբ, որը միջազգային իրավունքի և քաղաքական հարթակում անվանվում է դեպի ծով ելքչու ենցող երկրների իրավունքների հետ կարգավիճակի հետ կապված։ Կարծում եմ, որ այստեղ լուրջ ռեսուրս կա և մեր արտաքին գերատեսչությունը այստեղ աշխատելու շատ բաներ ուներ և կարելի դրա վրա շարունակել շեշտադրումը։ Երկրորդը, վերադառնալով բյուջեին, դուք տրամաբանական բնականաբար նշեցիք, եթե կոպիտ ասենք, փող արտադրող ոլորտների զարգացման հեռանկարները, տարբերակները, արված քաղաքական քայլերը, բնական է, որ ինչ-որ ոլորտներ պիտի գումար արտադրեն, որպեսզի մյուս սոցիալական ոլորտները կարողանան ծախսել։ Չնայած այստեղ էլ, ասենք, զուտումային տար ոլորտները, եթե վերցնենք, չեմ կարծում, որ ամբողջական ռեսուրսը գոնե գիտության և մշակույթի իմաստով ամբողջովին ռեալիզացված է, որովհետև այս ոլորտները մեր կարելի է լուրջ ծրագրերով գումար աշատել և գումար բերել։ Բայց խնդիրը ուրիշին է, բյուջեի ես թռուցի, եթե նույնիսկ ծանոթանում ենք, կա ծախս, ունենք X գումար, ծախսում ենք X գումար, դամ դուք որ նշում եք ինչ-որ չափով էլ կատարողականի խնդիր կա, որի տրամաբանային բխում է, եթե ունենայինք 10 անգամ X, ծախսեինք 10 անգամ X գումար, ունենայինք այդ X-ի կեսը, այդ կեսը կծախսեինք, սա հասկանալի է, տրամաբանական է, բայց միջոցառումների ծրագրում գոնե այդ հումային տար ոլորտների հասկանալի չէ, թե ինչ հայեցակարգի շրջանակներում են այդ ծախսերը արվում, օրինակ ասեք միջոցառումները դեպի ուր են միտված, որպեսզի թե ազգային ժողովի պատգամավորներն այդ հանրությունը կարողանա գնահատել այդ առանց այդ էլ քիչ գումարը, եթե ծախսվում է դրա օգտակար գործողության գործակիցը որպես ծախսային մաս նկատի չունեմ, այլ դրա նպատակ է, ոլորտներում որն է, այդպես էլ եթե հիշում եք, երբ որ կառավարության ծրագիրը այստեղ ունիսին ներկայացնում եք, ասվեց, որ մի շարք ոլորտներում անհրաժեշտ են հայեցակարգեր, բայց այդ հայեցակարգը այդպես էլ չղան ու չէ գտնում, որ այդ հայեցակարգային գոնե այդ ոլորտներում հայեցակարգերն են ավելի կարևոր, քան թե զուտ պահպանման ծախսերը։ Շատ լավ, գիտեք, իրականում ձեր հարցը շատ ծավալուն էր, բայց եթե թույլ կտաք, ես մի նրբերանգի նախանդրադառնամ։ Տեսեք, մեր տնտեսության և
տնտեսական կառուցվածքի ամենամեծ պրոբլեմը հետևյալն է, թե քանի մարդ է արդյունք ստեղծում և քանի մարդ է սպառում այդ արդյունքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կա մոտավորապես 550,000 աշխատող։ Այդ 550,000 աշխատողից մոտավորապես 244,000 մարդը աշխատում է բյուջետային համակարգում։ Տարբեր գնահատականներ կան, ես չեմ ուզում հիմա այդ բանավեճը, որովհետև 50,000 այս կոմենքում մեծ խարճ չի լուծում։ Այսինքն ստացվում է, որ մենք ըստ էության մասնավոր հատվածում ունենք մոտավորապես 350,000 աշխատող։ Այսինքն առանց գյուղատնտեսության, ես կարևոր ասա, որովհետև ով է հարկ վճարում, որովհետև գյուղատնտեսությունը հարկ չի վճարում։ Սրանք գումարենք մոտավորապես ակտիվ, ունենք մոտավորապես 50,000-60,000 անհատ ձեռներից։ Այսինքն մեր երկրում արդյունք ստեղծելով, կոնկրետ առաջնային արդյունք, որովհետև ես չեմ ասում, թե ուսուցիչը արդյունք չի ստեղծում, բայց խոսում ենք պետ բյուջե եկամուտների ապահովման մասին։ Մեր մոտ մոտավորապես 400,000 մարդ աշխատում է տարաշնային, արդյունքը ստեղծում է, և այսքան 400,000 մարդու այդ ստեղծած 400,000 մարդը կոպիտ ասած պահում է մոտավորապես 800,000 մարդու։ Ովքեր են այդ 800,000 մարդիկ, այդ մոտավորապես 500,000 թոշակառուներն են, գումարած արդեն ասի մոտավորապես 200,000, լավ վերցնենք, բյուջետային հիմնարկների աշխատողները, և գումարած մոտավորապես 300,000 նպաստառու ունենք, եկեք համարենք, որ այդ 300,000-ից ավելի նպաստառու ընտանիքների անդամները, համարենք, որ նրանցից 200,000-ը այս մյուս կատեգորիաների մեջ ինչ-որ տեղ մտնում է, պլյուս 100,000։ Այսինքն մեր երկրում 400,000 մարդ կոպիտ ասած աշխատում, արդյունք հաստեղծում, և նրա աշխատանքի արդյունքները պետք է բաժանվեն 800,000 մարդու մեջ։ Այս պրոբլեմը մենք նախ պետք է լուծենք, որովհետև այո, այս աշխատողների մի մասը ստվերում է, բայց մյուս մասին էլ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի նրանք չաշխատեն և արդյունք չստեղծեն։ Ես խոսել եմ մեր նպաստի փարոս համակարգի, դրա հետևանքների և այլնի մասին։ Իսկ այսինքն ես ցանկացած ձևակերպել մեր երկրի անկյունաքարային պրոբլեմը, որովհետև կներեք, ձեր հարց իսկապես շատ բազմաշերտ էր, ուղղակի ես պլանավորել էս թեմայի մասին ելույթում խոսել, ձեր հարցից օգտվեցի, որպեսզի այս վիճակագրությունը բարձրաձայնեմ։ Պարոն Սեհրանյան, դուք ցանկա որպեսի շարունակվի տրամաբանությունը, խնդիրը նաև մի հատվածի վրա, մենք չգիտես ինչու կա այդ իներցիոն մտածելակերպը, որ օրինակ մշակույթի ոլորտը դա միայն ծախսող ոլորտ է, այնինչ կա հսկայական ռեսուրս հենց այդ ոլորտի համապատասխան հայեցակարգային զարգացման պարագայում, ինքը ոչ միայն զուտ ծախսողի դերում հանդես կգա, այլև եկամուտ կբերի երկիր, և դա այդ պարզունակ տուրիզմը չի, և միայն այդ թանգարանային ցուցանմուշների, թանգարանի մուտքի տոմսերը չեն, այլ ավելի լուրջ այս հազարամյա մշակույթ ունեցող երկիրը մշակույթի իր կապիտալիզացիան չի անում հանրության, աշխարհին ներկայացնելու համար, այս իմաստով։ Էլի ժամանակը չի երիկելու, լավ, այն նախորդ հարցի պատասխանը ստեղ կիսատ թողեմ, բայց մշակույթի ոլորտին անդրադառնամ։ Գիտեք, օրինակ մեր մշակույթի ոլորտում մեր հայեցակարգը մենք ձևակերպել ենք դեռևս մի քանի ամիս առաջ, և ասել ենք, որ մեզ համար խնդիրը հետևյալն է, որ մեր քաղաքացին պետք է լինի մշակույթ կրող և մշակույթի հետ իր առօրյա կյանքում առնչվող, և սա մեզ համար պետական կարգի խնդիր է, որովհետև մշակույթը մեզ համար իրականում ոչ թե այնա, թե մարդը գնաց թատրոն տեսավ կամ համերգ տեսեց, մշակութային ընկալումը մեզ համար Հայաստանի Հանրապետության պայմանական երկու քաղաքացիների հարաբերության հարց է, որովհետև այն մարդը, ով մշակույթի ընկալում ունի, ուրիշ կերպ է բարևում, ուրիշ կերպ է ուտում, ուրիշ կերպ է խոսում, ուրիշ կերպ է վերաբերվում ուրիշներին, ուրիշ կերպ է ընկալում իրավիճակը, ուրիշ կերպ է ծխում, իր ծխած ծխախոտը ուրիշ տեղ է դնում,
եւ այսպես շարունակ։ Եվ մենք այսօր իմ ամենակարևոր, ինձ համար ամենակարևոր, ես ներողություն եմ խնդրում, ծրագրերից մեկը հետեւյալն է։ Մենք այսօր հսկայական մեծ ծրագիր ենք իրականացնում, հենց դպրոցից մշակութային այսպիսի կապը ձևակերպելու համար։ Ես ուզում եմ ձեզ պատմել մի նախագծի մասին, որը կոչվում է Իմ արվեստը, որը իրականացնում է մշակույթի նախարարությունը եւ կրթության նախարարությունը։ Ես ուզում եմ ուղղակի այդ պատկերը ներկայացնել, որ տեղի կունենա դպրոց եւ մեծ աղմուկ աղակով պետավտոտեսության եւ անվտանգության հատուկ միջոցառումներով էսկորտը մոտենում դպրոցին։ Սովորաբար երեխաները ընդունված է, որ այդպես ընկալում են, որ ուրեմն գալիս է նախագահ, վարչապետ, օլիգարխ, ինչ-որ տենց, ինչ-որ առանձնահատուկ դեմք։ Եվ դպրոցի բակ է մտնում այդ շարասյունը, եւ զրահապատ մեքենայից դուրս է բերվում կերպարվեստի գլուխգործոց։ Եվ այդ գլուխգործոցը անվտանգության առանձնահատուկ միջոցառումների պայմաններում, ինչու՞, որպեսզի երեխաները իմանա, որ ահա իրենց ընկալած այդ ախրանա հասկացությունը արժեք ախրանայի ենթակա օբյեկտները կամ սուբյեկտները ոչ թե մեզ ու ձեզ հայտնի կատեգորիայի մարդիկ են, այլ սան ունի այնպիսի արժեք, որը կարող է արժանանալ այսպիսի անվտանգության կանոններից։ Դա, ասենք, մեկը մեկի վրա կամ հնարավոր է 50 սանտիմետրը 50 սանտիմետրի վրա նկար է։ Եվ դասախոսը մի ժամվա ընթացքում այդ երեխաներին կբացատրի, թե ինչ է այս նկարը, ինչու է այս նկարը այդքան արժեքավոր, եւ ինչու պետք է մենք բոլորս հարգանքով վերաբերվենք այդ նկարին եւ նրա հեղինակին։ Ես կարծում եմ, որ այս ընկալումը Հայաստանի Հանրապետությունում շատ բան կփոխի։ Շնորհակալ եմ։ Կներեք չարաշահելու համար։ Վահեն Ֆիաջան։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, դուք ձեր հիմնական խոսքում բազմաթիվ խնդիրներ կան, որոնց չհասցրեցիք անդրադառնալ, եւ օգտվելով առիթից նաեւ ձեզ այդ հնարավորությունն անձեռնելով, որպեսզի մի քանի խնդիրներին այնուամենայնիվ ավելի մանրակրկիտ ներկայացնեք ձեր մոտեցումները, մասնավորապես այսօր իսկ արձանագրված է Հայաստանում շինարարական աճ 3%-ի չափով։ Ես կուզենայի մի փոքր մանրամասնեիք, այդ աճը վերաբերվում է միայն մայրաքաղաք Երևանի, թե մարզերում էլ մենք աճ ունենք, որովհետև գիտենք, որ անամաչափ զարգացման տենդենց, որպես այդպիսին, Հայաստանում արձանագրված է, եւ քանի որ մայրաքաղաք Երևանից էլ խոսեցինք, առիթ եմ ունեցել Հայաստանում գրեթե բոլոր բարձրաստիճան պաշտոնյաներին այս հարցը տալու, եւ ուզում եմ ձեզ որպես վարչապետի պաշտոնակատարի եւ հետագայում նաեւ որպես վարչապետի նաեւ ասել, որ ոնց եք վերաբերվում նաեւ մայրաքաղաք Երևանում շուրջ 10 տարուց ավել այն բնակիչների կարգավիճակին եւ հարցի լուծման, որոնք իրացվել են։ Իրացվել են այդ տարածքները, որովհետեւ ճանաչվել է պետակա գերակա շահ տարածքը, օտարվել է, եւ այսօր այդ բնակիչները գտնվել են անօթևան վիճակում, եւ իրենց սեփականության իրավունքն են զիջել ըստ էության։ Խոսքս գնում է Կոնդ թաղամասի, Եկմալյան թաղամասի, Սարի թաղիմի որոշ հատվածի, Ֆիրդուս, Արամի փողոց մի շարք, եւ իրացվածների մի հատված, որ դուրս է եկել, եւ մարդիկ, ովքեր որ մնացել են, խնդիրը տարբեր է, բայց նույն խնդիրների սպառում են։ Հաջորդ հարցը, այնուամենայնիվ ժամանակը կարճ է, կուզենայի, որ դուք եւս անդրադառնայիք գյուղատնտեսության հետ կապված մի շատ կարևորագույն հարցի։ Դուք ինքներդ նշեցիք, որ Հայաստանը կղզի է առանց ծովի, եւ հաշվի առնելով այս ձևակերպումը, նաեւ հասկանալի է, որ մենք սահմանափակ տարածքում հնարավորություններ ունենք գործունեություն ծավալելու, եւ պատկերացրեք, որ նույն գյուղատնտեսությունը, ճիշտ է, մենք գտնում ենք, որ գիտելիքա հեն տնտեսության ճանապարհն է ավելի արդյունավետ, բայց այս մեր համար կարևորագույն եւ գերակա ոլորտը 60% մշակողերի եւս չի մշակվում, եւ խնդիրները մի քանիստ են հիմնական, ձեր կողմից նաեւ մատնանշած ողոքման ջրի հետ կապված 80%, որ ոչ արդյունավետ կստեյության կորուստներ ունենք, կոշտ հարկային, նաեւ բանկային քաղաքականությունը, կարձագանքեմ նաև ձեզ պատասխանը։ Խոստովան եմ, որ բոլոր հարցերին չեմ հասնելու պատասխանել, հնարավորն է սարակ։ Ապակենտրոնացման մասին շատ կարևոր հարց եք առաջ քաշում, բայց մենք հիմա գործարկեցինք աննախադեպ ծավալների եւ աննախադեպ ցածր տոկոսներով նպատակային հիպոթեկային ծրագիր,
որը որտեղ մենք ընդ որում կա առանձնահատկություն։ Այդ ծրագիրը մենք երբ որ արտոնյալ պայմաններով մարզերում միջև, եթե հիշողությունս չի դավաճանում, 5.5%, 6%-ով հիպոտեկային վարկեր են առաջարկվելու երիտասարդ ընտանիքներին, ընդ որում ոչ միայն երկրորդային, այլև առաջնային շուկայի համար։ Եվ ընդ որում սա մենք այս ծրագիրը կապի մեջ չենք դրել կոնկրետ շինարարի և կոնկրետ շինարարական ընկերության հետ։ Եվ մենք հույս ունենք, որ շինարարության ծավալները, բնակարանային շինարարության ծավալները այս ծրագրի իրագործման արդյունքում և ընդհանրապես հիպոտեկային վարկերի տոկոսների անկման արդյունքում, իմիջիայլոց ասեմ, բոլորի համար սովորական հիպոտեկային վարկերը արդեն 1% այս վերջին ամիսների ընթացքում նվազում ունեցել են, և ես հույս ունեմ այդ միտումը կշարունակվի։ Այս ճանապարհով մենք հույս ունենք նաև մարզերում խթանել նոր բնակարանաշինություն, որովհետև եթե կա փող, կա գնող, ենթադրվում է, որ պետք է հայտնվի նաև բնակարան։ Եվ այդ ճանապարհով խնդիրը լուծենք։ Իրացման հետ կապված, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, հիմա մենք իրացման գոտիների ժողովրդի հարցերը լուծելու կոնկրետ պայմանավորվածություններ ունենք կոնկրետ գործարարների հետ, բայց հիմա ես ձեզ, մենք երբեմն բախվում ենք շատ կոնկրետ աբսուրդ իրավիճակների, հիմա այս բոլոր ծրագրերի իրականացումը ըստ էության պատճառը հետևանքային կապի մեջ է հին Երևան նախագծի իրականացման հետ։ Հին Երևան նախագծի իրականացումը կանգնած է, որովհետև ձեզ բոլորից շատ հայտնի Հայաստանի փոքրիկ երկրիչներ խմբի, երկչախմբին պատկանող շենքը խնդիր է առաջացել 2 մետր տեղափոխելու վերաբերյալ։ Եվ մենք, քանի դեռ չլուծենք այս 2 մետր տեղափոխելու հարցը, չի լուծվելու հին Երևան նախագծի գործարկման հարցը, որը շատ խոշոր ներդրումային ծրագիր է, շղթայական բաներ են, պրոբլեմներ են առաջանալու նաև Ֆիրդուսի և Կոնդի իրացման գոտու խնդիրների լուծման հետ կապված։ Հիմա ես գրեթե համոզված եմ, որ երբ որ լուծենք, կարծեմ այդտեղ օրենսդրական պրոբլեմ էլ մենք ունենք, երբ որ լուծենք այս 2 շենքը 2 մետր տեղափոխելու հարցը, մենք շղթայական կստանանք նաև մյուս հարցերի լուծումը, և ես հույս ունեմ, որ խորհրդարանը նաև կաջակցի և մեզ հնարավորություն կլինի նաև բանակցումների, երկխոսության քննարկումների միջոցով այս 2 մետրի հարցը լուծենք, որպեսզի բազմաթիվ կիլոմետրերի հարցեր նույնպես կարողանանք լուծել։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, արձագանքի համար Վահե Էնֆիաջան, համեցեք, պարոն Էնֆիաջան։ Պարոն Փաշինյան, ինքս առաջին անգամ եմ հրապարակային ասում, բայց ինքս իրացված տարածքի նախկին բնակիչ եմ, նաև որպես այդպեսին, և սեփականության իրավունք եմ զիջել, շատ լավ հասկանում եմ, թե ինչպիսի կարգավիճակում են այդ մարդիկ գտնվում, և շփվելով, այդ խնդիրներով զբաղվելով, քանի որ էլի ժամանակը քիչ է, իրոք շատ լուրջ խնդիր է, և այդ խնդիրների լուծման համար բավականաչափ նաև փորձ կա և մարդիկ կան, ովքեր կարծես թե արդեն մասնագիտացել են այս հարցի հետ կապված և լուծումների տարբեր առաջարկություններ ունեն։ Բանկային քաղաքականության հետ կապված, ես ուզում եմ նաև ձեր ուշադրությանը հրավիրել մի կարևորագույն հանգամանք, որ հաճախ որոշ բանկեր հրապարակային ներկայացնելով, որ տոկոսադրույքը իրականում իջեցրել են, իրականում ծառայությունների կանխիկացման գումարի մի շարք ներքին այս շրջանառության արդյունքում գալի հասնում են նույն տոկոսաչափին։ Ես ուզում եմ, որպեսզի անպայման այս հանգամանքի վրա ուշադրություն դարձնեք, և քանի որ ժամանակը քիչ է, այնուամենայնիվ կուզենայի գյուղատնտեսական հիմնախնդիրներին անդրադառնալ։ Շնորհակալություն։ Ուրեմն, իրոպեմ փորձեմ անդրադառնալ ամեն ինչից։ Դուք երևի տեղյակ եք, որ Glendale Hills այդ համակարգում կանգնած է շինարարությունը լրիվ, և վերջին ամիսներին մեր ձեռք բերած պայմանավորվածությունների շրջանակում շինարարությունը վերականգնվեց, և դա կապված է Կոնդի և Ֆիրդուսի շուկայի տարածքի ժողովրդի կարիքների հետ, և մենք հույս ունենք, որ այդ նախագիծը բնականոն միջև վերջ կավարտվի, և ես էլի ուզում եմ ընդգծել, որ այդտեղ որոշ կապ կա նաև հին Երևան նախագծի իրացման այդ 2 մետրի տեղաշարժման հետ։ Հաջորդ, բանկերի հետ կապված, այո, ձեր թեմայի, ձեր առաջ քաշած թեմայի վերաբերյալ, ես բանկային համակարգի ներկայացուցիչների հետ քննարկում եմ ունեցել, և նրանք ասել են, որ շատ դեպքերում այդտեղ գործ ունենք չարաշահումների հետ,
վարկային կազմակերպություններ, առանձին աշխատողներ չարաշահումներ են թույլ տալիս, և ես դրանից հետո հանձնարարել եմ ոստիկանությանը, որ այս հարցում և իրավապահ մարմիններին շատ ուշադիր լինեն, որովհետև վարկեր տալու համար շատ վարկային կազմակերպությունների աշխատողներ, ավելի շատ քան թե բանկերի, ուղղակի հավելյալ ինչ-որ ծառայություններ են մտածում և գանձումներ են անում, որի արդյունքում տոկոսները աճում են։ Հաջորդ հարցի համար պարոն Տաճար Վարդապետյան, հարգելի պարոն Վարդապետյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, իսկապես ձեր ամբողջ ելույթը կառուցված էր Հայաստանի տնտեսության վերաբերյալ լրջագույն մեկնաբանություններով և դրամաբանական արգումենտներով վերահագեցված, կուզենայի ճշտել այն կարևորությունը, որ անընդհատ նշում է Վրաստանի հետ հարաբերություններում, և բացի էներգետիկ համագործակցությունից կարող է կանխորոշվել նաև այլ համատեղ ձեռնարկությունների ստեղծում, վրացական կապիտալի ներգրավում, ինչը և Վրաստանի համար է շահեկան, Հայաստանը որպես Եվրասիական տնտեսական միության անդամակցող երկիր, կարծում եմ այդ արտադրանքը, որ ստեղծվի, ավելի մրցունակ կլինի Եվրասիական շուկայում, և վերջապես այն, ինչ մենք ունենք, ունենալու ենք երկրի հարավում, նաև ազատ տնտեսական գոտու ստեղծում հյուսիսում, Բավրայի հատվածում, և համատեղ ինչ-որ բան, համատեղ ձեռնարկության ստեղծում, ինչու՞ չէ, նաև Ջավախքում փոխադարձ համաձայնությունների արդյունքում։ Եվ այս համատեքստում ուզում եմ նաև կարևորել, ինչպես ինքներդ նշեցիք, որ ավտոմայրուղիների հիմնանորոգումը շատ կարևոր է Գյումրի Բավրա հատվածի վերականգնման առաջնահերթությունը ավտոմայրուղու։ Առաջում ես կնում։ Շնորհակալ եմ, Վրաստանի վարչապետ իմ բարեկամ Մամուկա Բախտաձեի Երևան կատարած այցի արդյունքներով մենք շատ ամբիցիոզ մի պայմանավորվածություն ձեռք բերեցինք և հայտարարեցինք այդ մասին։ Առաջիկա 5 տարիների ընթացքում Հայաստան-Վրաստան առևտրաշրջանառությունը հասնել 1 միլիարդ դոլարի։ Եվ դա իսկապես շատ ամբիցիոզ ծրագիր է, և մենք որոշել ենք շատ ակտիվացնել մեր միջկառավարական հանձնաժողովի աշխատանքը, և հույս ունեմ, որ Վրաստանում և Հայաստանում տեղի ունեցած ընտրություններից հետո մենք հնարավորություն կունենանք ամենօրյա և լիարժեք աշխատանքով լծվել այդ ծրագրի իրականացմանը։ Արդեն ասել եմ, որ մեր գործընկերները սկսել են Նինոց Մինդա Բավրա ավտոճանապարհի նորոգումը, և գիտեք, որ Գյումրի Բավրա ավտոճանապարհը մտնում է հյուսիսարավ ծրագրի շրջանակներում, հյուսիսարավի հետ կապված ասցի մենք հիմա ինչ խնդիր ենք փորձում լուծել, եթե ավելի մանրամասն ասեմ, այստեղ մենք լուրջ խնդիր ունենք բետոնի որակի հետ կապված, և բետոնի միջազգային ստանդարտներ, այդ ճանապարհի միջազգային և մեր ստանդարտներին համապատասխանեցնելու հետ կապված, և մենք խնդիր ունենք վերագնահատելու, թե արդյոք այնուամենայնիվ, նաև այս փորձը հաշվի առնելով, այդ ճանապարհը պետք է լինի բետոն է երեսպատումով, թե ասֆալտ բետոն է երեսպատումով, որովհետև սա շատ կարևոր հարց է, որ կապված է նաև ճանապարհի օգտագործման, կլիմայական պայմանների հետ և մի քանի այլ պայմանների հետ, և հյուսիսարավի համատեքստում այս հարցերի պատասխանը ստանալուց հետո մենք ձեռնմուխ կլինենք այդ ճանապարհի կապիտալ նորոգմանը։ Միանգամից ուզում եմ ասել, որ այո, ես էլ կարծում եմ, ինչպես այս դահլիճում համոզված եմ շատերը, որ այնուամենայնիվ սխալ էր ճանապարհի կառուցումը սկսել տրանշ 1 և տրանշ 2 հատվածներից, դա կոպիտ սխալ էր, որովհետև ոչ թե մենք պետք է Արտաշատի և Աշտարակի հատվածում այդ ճանապարհը սկսեինք, այլ Մեղրից և Բավրայից պետք է այդ ճանապարհը սկսեինք, բայց
Հա, ինչ պարոն Սպարտակ Սեյրանյանի հարցինի պատասխանել այդտեղ բան կար, ասելու ժամանակը չէր եկել։ Դե տեսեք, դեպի ծով մենք ըստ էության մուտք կարող ենք ունենալ Իրանի եւ Վրաստանի միջոցով։ Եվ շատ կարեւոր է, որ այս թեմաների քննարկման համատեքստում մենք հավատարիմ մնանք հետեւյալ բանաձևին։ Մենք այս թեմաների քննարկման համատեքստում մեր վրաց գործընկերները չպետք է պետք է համոզված լինեն, որ մենք էլ պետք է համոզված լինենք, մեր հարաբերությունների նոր մակարդակը պիտի լինի այդպիսին, որ իրենք պետք է համոզված լինեն, որ մեր գործողություններում, մեր մտադրություններում որևէ դավադրություն չկա Վրաստանի եւ վրաց ժողովրդի նկատմամբ, մենք էլ փոխադարձաբար պետք է վստահ լինենք, որ վրաց պետության եւ ժողովրդի գործողություններում որևէ դավադրություն եւ վատ մտադրություն չկա Հայաստանի նկատմամբ, եւ այս մտնոլորտում մենք պետք է բոլոր հարցերը քննարկենք իսկապես եղբայրության մտնոլորտում, որտեղ չենք կարող ասել, թե մենք հարցեր չունենք քննարկելու, բայց մենք կարևոր է, թե ինչ մտնոլորտում ենք այդ հարցերը քննարկելու։ Ես ուրախ եմ արձանագրել, որ վերջին 5 ամիսներին հենց այդպիսի մտնոլորտ հաստատված է, եւ ես համոզված եմ, որ բնականոն շարունակության պայմաններում մենք բազմաթիվ հաջողություններ կունենանք հայ-վրացական հարաբերություններին։ Հա, համեցեք, պարոն վարչապետ։ Իսկապես, պարոն վարչապետ, շատ հուսադրող է ձեր ասածը, եւ մենք նույնպես ուրախ ենք, որ գոյություն ունի նման ջերմություն եւ պայմանավորվածություն այդ հավակնոտ ծրագիրը կյանքի կոչելու, եւ հյուսիս հարավ մայրուղու Գյումրի բավարար հատվածի կարեւորությունը եւ առաջնահերթությունը նաեւ հավանաբար կկայանա նրանում, որ նախատեսվում է Բաթումի նավահանգիստը խոլոյով կապել Հայաստանի հետ, այս պարագայում բավական կրճատումներ են լինելու ավտոճանապարհի, այնպես որ այս համատեքստում ավելի նշանակալի կլինի եւ կարեւոր Գյումրի Բավրա ավտոմայրուղու հիմնանորոգումը, կառուցումը, եւ նաեւ այդ համատեքստում, որ Վրաստանի ձեր գործընկերոջ հետ պայմանավորվել եք, ես կուզենայի, որ Ջավախքում կամ Հայաստանի հուսային սահմանին համատեղ ձեռնարկության ստեղծման ինչ-որ հեռանկար ուրվագծվեր։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ իսկապես անկեղծ մտնոլորտի հաստատման պայմաններում մենք կարողանանք լուծել բազմաթիվ խնդիրներ։ Հաջորդ հարցի համար խոսելով Հարությունյան, պարոն Հարությունյան, համեցեք։ Ալեն Հրաժարտ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես ստվերի դեմ պայքարի հավատացյալ ներկայացուցիչներից եմ, որտեղ կարծում եմ ստվերի կրճատում ոչ միայն նպաստում է եկամուտների ավելացման, բյուջեի հետևաբար եւ սոցիալական պարտավորությունների արդյունավետ իրացման համար, այլ ստվերի առկայությունը նաեւ նպաստում է կոռուպցիոն ռիսկերի, հետո ինքնին ստվերը ինքնին արդեն կոռուպցիոն ռիսկերի լուրջ աղբյուր է։ Ուստի հարցը հետևյալն է. համաձայն եք, որ այդ դեպքում ստվերի դեմ պայքարի ճանապարհներից մեկը պետք է լինի չխթանել ստվերի ձևավորումը, այսինքն մեր որոշումներով չխթանում ստվերի ձևավորումը, որ փորձենք նրա հետ դեմ պայքարել, հաշվի առնում այս կոնտեքստը, սա ուղղակի որպես քաղաքականության մոտեցում։ Երկրորդ հարցը վերաբերվում է ընթացիկ տնտեսական վիճակին և դրանց անդրադարձը հաջորդ տարվա վրա։ Տեսեք, եւ բյուջեի մասին օրենքի մեջ էլ, նախագծի մեջ ամրագրված է, ունենք տպավորիչ, դուք ասեք 72% ներդրումների աճ առաջին ամսվա ընթացքում, տարեկան կտրվածքով սպասվում է համենդպես բյուջեի նախագծում դա է արձանագրված, մոտ 32-7% ուղղակի ներդրումների աճ, դա շատ տպավորիչ է, եւ պետք է դուք ավացրեք, որ դա բերել է նաեւ աշխատատեղի ավելացման, հետեւաբար պետք է ընդհանրել, որ մեծ իմաստով տնօրենի եկամուտներն են ավելանում, մինչդեռ եկող տարվա ամբողջ բյուջետային կանխատեսումների հիմքում ընկած է տնօրինող եկամուտների տեմպի նվազեցման տենդենսը։ Արդյունքում մենք այս տարի պլանավորում ենք մոտավորապես 6.5% համախառն ներքին արդյունքի աճ տարեվերջին, մինչդեռ եկող տարի հաշվի առնում այս հանգամանքները պլանավորվում է 4.9%-ական տնտեսական աճ։
Ուզում եի ուղղակի այստեղ ես խզում եմ տեսնում տրամաբանության։ Մի կողմից նախադրյալն ենք ստեղծում ներդրումներով, նոր աշխատատեղերով, հետևաբար կտկնում եմ տնօրինվող եկամուտի ակնայտ աճով, մյուս կողմից հաջորդ տարի պլանավորում ենք այդ նույն աճի տեմպի ու նվազման պարագայում, իրեն հիմնավորումներն էլ չկա բյուջեի նախագծում, նվազման պայմաններում և համախառնակենացումի անկում և միաժամանակ նույնիսկ արտահանման և ներում ոնց ավարտ են կրճատում։ Ուզում եմ ասել, ձեզ զեկուցել են պատճառները, որտեղ այն ինչ որ ներկայացվում է և եկող տարին կարծեք թե հակասության մեջ են մտնում, արդյոք ձեզ փորձել են հնարավոր թե ինչու է դա այդպես։ Ես մի հարց եմ ունեմ, բայց դուք շարունակեք, շնորհակալ եմ։ Տեսեք, ձեր առաջին հարցի հետ կապված, տրամաբանության հետ իհարկե համաձայն եմ, բայց հիմա տեսեք, օրինակ, բոլոր փորձագետները և մեր քննարկումների հիմնականում հանգում են հետևյալին, օրինակ, շրջանառության հարկի վերաբերյալ օրենսդրությունը վերջին տարիներին ստվերը խթանած ամենակարևոր գործոնն է։ Չնայած մենք բոլորս, ես էլ որպես պատգամավոր շրջանառության հարկի վերաբերյալ համակարգին կողմ եմ քվեարկել, մենք բոլորս եղել ենք այն կանխավարկածին, որ այդ շրջանառության հարկի ներդրումը խթանելու է տնտեսությունը և փոքր և միջին բիզնեսին աջակցելու է։ Հիմա երբ որ մենք բացում ենք վիճակագրությունը, տեսնում ենք, որ իրականում փոքր և միջին բիզնեսին չի աջակցել, փոխարենը աջակցել է ստվերի մեծացմանը, որովհետև նախորդ անգամ ասացի, որ գայթակղություն է առաջացել, որ ենթադրենք 300 միլիոն դրամանոց ընկերությունը բաղդատել և դարձնել 300 միլիոն դրամանոց ընկերության և սրանով լուծել խնդիր։ Ձեր ասաց տրամաբանության հետ համաձայն եմ, ուղղակի պետք է գնահատման համակարգ ունենալ և կանխատեսման համակարգ ունենալ, և ուզում եմ խոստովանել, որ այդ առումով ես նաև որպես պատգամավոր այդ հարցը բարձացրել եմ և հիմա էլ որպես վարչապետ առերեսվում եմ դրա հետ, որ ցավոք մեր պետական համակարգում կանխատեսման, փորձաքննության մեխանիզմները պատշաճ մակարդակում չեն գտնվում, չնայած մեր պետական կառավարման համակարգում մի գնահատման շատ մեծ թվով մարդիկ են աշխատում և պետական կառավարման համակարգը ուռճացված է։ Ինչ վերաբերվում է կանխատեսումներին, տեսեք, ըստ էության ես ասացի, որ բյուջեն իներցիոն բյուջե է և հիմնվում է նախկինից եկած իներցիայի վրա, բայց մյուս կողմից մենք խնդիր ունենք կանխատեսել նաև նոր իրողությունները։ Իսկ նոր իրողությունները, քանի որ վերջին ամիսներին քաղաքական և տնտեսական իրավիճակի հետ կապված պրոցեսները այնքան էլ երկարաժամկետ կանխատեսելի չեն եղել, այդ առումով որոշակի հակասություններ այս փուլում այո տրամաբանության մեջ կա և կլինի, և մենք հույս ունենք, որ բյուջեի քննարկման ընթացքում և առավել ևս հորիզոնների որոշակիացման գործընթացի մեջ մենք այդ բոլոր հարցերը ավելի կհստակեցնենք։ Այո, այսօրվա բյուջեի տրամաբանությունների մեջ որոշակի հակասություններ կլինեն, որովհետև բյուջեի ծագումնաբանության մեջ կա արդեն հակասություն, որովհետև տարվա կեսը մի կառավարություն ա եղել, մյուս կեսը մի կառավարություն, ու այդ երկու կառավարությունները բավականին հակադիր տրամաբանությամբ են գործել համենայն դեպս իրենց պատկերացումներում։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Պարոն վարչապետ, ես բյուջեի հետ կապված իմ մեկնաբանությունը բնական եմ բյուջետային քննարկումների ընթացքում կանեմ, ուղղակի դա ինձ համար հետաքրքիր զեկուցել է ինձ արդյոք այդ հակասության մասին, թե ոչ, դա համար հաստատվեցի, և քանի որ կարծեք, թե պաշտոնապես ձեզ այլևս հարցով դիմելու հնարավորություն չի լինի, կուզում եմ մեկ մեկնաբանություն լսել, եթե գտնեք հարմար։ Բոլտոնի այցելության ժամանակ արձանագրեց հետևյալ թեզը, որ առաջիկայում կա ընտրություններ անցկացնելու, արտահերտ ընտրություններ անցկացնելու և լիգիտիմ, լիարժեք լիգիտիմ իշխանություն ձևավորելու հնարավորություն, որ ինքնին ստեղծում են նոր հնարավորություններ Ղարաբաղյան կոնֆլիկտում վճռական, նույնիսկ ճեղքելու քայլեր կատարելու։
Ես հասկանում եմ, որ վարաբարական կոնֆլիկտում հայաստանյան կողմի դիրքորոշումը ապահովել երկարաժամկետ հատվածում անվտանգ զարգացման անշրջելի երկրը չեն փոխվել։ Կուզնայի ձեր մեկնաբանությունը, եթե գտնեք հարմար, ի՞նչ հավելյալ վճռական քայլերի մասին կարող է խոսք գնալ այս կարճ ժամանակահատվածում։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես անկեղծ ասած, մի քանի հանդիպումներում ուղիղ հարց եմ տվել մի շարք մեր միջազգային գործընկերների, ասել եմ, օրինակ, դուք հայտարարում եք կամ ինչ-որ մեկը կամ այլ գործընկեր հայտարարում է, որ կա հնարավորությունների պատուհան այդ խնդիրը լուծելու։ Ասել եմ, խնդրում եմ ինձ բացատրեք, ինչ նկատի ունեք հնարավորությունների պատուհան ասելու։ Եվ ես ձեզ անկեղծ ասեմ, որ միշտ չի, որ ես որևէ բացատրություն ունեցել եմ, և պարզվել է, որ դա բավականին դժվար հարց է մեր գործընկերների համար պատասխանելու համար։ Ես գիտեք, ես դրա համար եմ ասում, հարց հնչեց, թե ինչի արձագանք չի եղել այս կամ այն հայտարարությանը։ Ես կարծում եմ, որ նաև որպես իմ այս կարգավիճակում պատշաճ չէ, որ ամեն հայտարարությունից հետո անեմ նոր հայտարարություն։ Ես կարծում եմ, որ բոլոր մանրամասներով Ղարաբաղի հարցի հետ կապված իմ դիրքորոշումը շատ հստակ գծագրել եմ և նոր էլ հարցինի պատասխան ասցի, ուրեմն բացառված է, բացառվում է, որ որևէ մեկը հույս ունենա, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել Ղարաբաղի և Հայաստանի ժողովրդի և պետականությունների շահերին ի հակառակ կամ չհամապատասխանող դեմ։ Բացառված է ուղղակի, չի կարող այդպիսի բան լինել։ Այո, և ես ինձ թույլ եմ տվել ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է լինի ընդունելի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար, և այո, պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համար։ Եվ իմ հարցը հետևյալն է. կա արդյոք Ադրբեջանում պաշտոնյա, ով պատրաստ է կրկնել նույն հայտարարությունը, բառացի նույն նախադասությունը ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար և Հայաստանի ժողովրդի համար։ Եթե կա պաշտոնյա, որ կարող է կրկնել այս նախադասությունը, կարող ենք իրոք խոսել, որ հնարավոր է կա հնարավորության պատուհան։ Եթե չկա այսպիսի հայտարարություն անելու անող քաղաքական գործիչ, մենք պետք է դեռ շարունակենք փնտրել, թե ինչ նկատի ունեն մեր գործընկերները ասելով հնարավորությունների պատուհան, բայց մյուս կողմից իհարկե մենք պատրաստ ենք և նվիրված ենք Ղարաբաղի հարցի կարգավորման, խաղաղ կարգավորմանը։ Եվ ուզում եմ հետևյալն ասել, այո, շատ հաճախ ընդգծում է, որ Հայաստանի կառավարությունը ունի ուժեղ վստահության մանդատ։ Եվ զարմանալի է, որ որևէ մեկը կարող է մտածել, որ Հայաստանի կառավարությունը ժողովրդից ստացած մանդատը կարող է օգտագործել ընդդեմ ժողովրդի։ Սա կներեք նույնիսկ ծիծաղելի է, չէ, չի կարող լինել այդպիսի բան, ուղղակի չի կարող լինել։ Շնորհակալ եմ։ Եվ վերջին հարցը, պարոն Փաշինյան, Ճիրակ Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք հոկտեմբերի 24-ին և այսօրվա ձեր ելույթներում բավական հանգամանալի անդրադարձաք Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային քաղաքականությանը, մասնավորապես և Իրանի հետ քաղաքականությանը կապված աշխարհային քաղաքական գործոնի ազդեցության հետ նաև, և Հայաստանի հետ, և Ռուսաստանի հետ, դեռ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները հասկանալի է, ես ուզում էի առաջարկել նաև հայ-թուրքական հարաբերություններին, հատկապես այն պարագայում, երբ մեր սահմանը փակ է Թուրքիայի հետ թուրքական կողմի նախաձեռնությամբ, պատճառաբանությունը իհարկե նախապայմանների նրանց քաղաքականությունը Արցախյան հարցի հետ կապված, և Թուրքիայի հետ մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ, ունենք որոշակի տնտեսական հարաբերություններ ըստ երևույթին առևտրի տեսքով միջնորդավորված այլ երկրների տարածքով, ունենք օդային կապ Երևան-Ստամբուլ, և երևույթը այդքանը, բայց պաստորեն մենք ամիջական հարևանության մեջ գտնվելով մշտապես ունեցել ենք
մեծ ցանկություն բնականոն ընթացքի բերել հայ-թուրքական հարաբերությունները։ Միշտ գնդակը եղել է իրենց դաշտում։ Վերջերս էլ մենք շատ բարեկամական ժեստ արեցինք և Թուրքիային հետ վերադարձրեցինք սահմանախախտ պատանին, որը կարծում եմ հարաբերությունների դրական դինամիկայի կարևոր տար կարող է լինել, բայց Թուրքիան մնում է անդրդվելի և նաև ցեղասպանության ճանաչման հարցում իր մերժողական կոչտ քաղաքականությամբ։ Ուզում եմ, որ ներկայացնեք ձեր մտածումը, հնարավոր է որևէ նոր նախաձեռնություն ինչ-որ պատուհան տեսնելու հայ-թուրքական հարաբերություններում, թե մենք ուղղակի պետք է ելնելով Թուրքիա այդ կոչտ քրոշումից, այսպես մնանք այս իրավիճակի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, թույլ տվեք չհամաձայնվել ձեր այն ձևակերպմանը, որ մենք այդ պատանուն հանձնելով, վերադարձնելով բարեկամական ժեստ ենք արել Թուրքիայի նկատմամբ, որովհետև ես կարծում եմ, որ այդ քայլը համապատասխանում է մեր էությանը, մեր պետական և ազգային էությանը, և մենք երբեք չենք գնա այնպիսի աբսուրդի, որ մոլորված պատանուն ներկայացնենք որպես միջազգային ահաբեկիչ և նրանք կտանքների ենթարկենք և անմարդկային վերաբերմունքի ենթարկենք։ Դա Թուրքիայի նկատմամբ բարեկամական ժեստ, որպես այդպիսին քաղաքական առումով ես չեմ համարի, ես կհամարեմ դա տրամաբանական, սովորական, մարդկային քայլ, որը հատուկ է մեր ժողովրդի էությանը։ Ինչ վերաբերվում է հարաբերություններին, ես ըստ էության Տիկին Առաքելյանի հարցին ի պատասխան ասացի պատասխանեցի այս հարցին, բայց ուզում եմ մի այսպիսի նրբության մասին խոսել, եթե խոսակցություն այսքան հեռու գնաց։ Տեսեք, օրինակ կան վերլուծաբաններ և միջազգային վերլուծաբաններ, որոնք ասում են, որ տրամաբանական է, որ այս պայմաններում Միացյալ Նահանգները, Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձեն Հայաստանի հետ բանակցություններ վարել, որպեսզի նրանք Իրանի հետ հարաբերություններում որոշակի սահմանափակումներ մտցնեն, սահմանի թափանցիկության հարցում սահմանափակումներ մտցնեն և այլն։ Բայց այդ նույն վերլուծաբանները հարց չեն տալիս, իսկ ինչու այդ նույն երկրները չպետք է նույն քաղաքականությունը կամ նպատակտիպ քաղաքականություն վարեն Թուրքիայի հետ կամ Թուրքիայի նկատմամբ։ Ինչու են բոլորը այդպես հարմարվել են իրավիճակին, որ Թուրքիան պետք է Հայաստանի այդ սահմանը փակի, և անսովոր է նրա համար, որ Հայաստանը Իրանի այդ սահմանը պետք է չփակի։ Այդ ինչի՞ց է այդ տրամաբանությունը։ Այսինքն նրանից, որ ինչ-որ մեկը համարում է, որ իրենք այնքան ինքնուրույն են, այնքան պետություն են, որ կարող են իրենց ազգային շահերի վրա հենվեն, Հայաստան այդպիսի պետություն չի, ով այդպես մտածում է, սխալվում է։ Եվ ես ձեզ ուզում եմ ասել, վերջերս քննարկող շատ մամուլում սոցիալական ցանցերում քննարկվում է, վայ, ես արտաքին քաղաքական հաջողությունը, անհաջողությունը, վայ, ես ինչ է կատարվում։ Ես ուզում եմ ասել հետևյալը, վերջերս պարզվում է, որ Հայաստանում գործող մի դիվանագետ զեկույց է գրում իր երկրի արտաքին գերատեսչությանը, ասում է, գիտեք ինչ, ես Հայաստանում քաղաքականությունը ոնց վերլուծում ենք, ես Հայաստանը ուզում է դառնա տարածաշրջանային և միջազգային գործոն, ես սենց ոնց կլինի։ Ես ուզում եմ ասել, այդպես է և այդպես շարունակելու է լինել, որովհետև Հայաստանի ժողովուրդը իր իրականացրած քաղաքական աննախադեպ իրադարձություններով այո վաստակել է այդպիսին լինելու իրավունքը, և Հայաստանի կառավարությունը և համոզված եմ ոչ քաղաքական էլիտան հենց այդպես էլ ընկանում է Հայաստանի այսօրվա միջազգային քաղաքականությունը, և այո Հայաստանի Հանրապետությունը ունի այդպիսի ուղեգից, մենք համարում ենք, որ այո, ինչպես շատ երկրներ, մենք նույնպես ունենք ազգային շահեր, պետական շահեր, և նաև մեր գործընկերները պետք է այդ ազգային և պետական շահերի հետ հաշվին նստեն։ Շնորհակալ եմ։ Պարոն Թորոսյան, արձագանքում եք։
Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հատկապես հայ-թուրքական հարաբերությունների և Հայաստանի ու Թուրքիայի սահմանի փակ լինելու հետ կապված ձեր մեկնաբանության հետ, դա շատ կարևոր է, և այո, դա պետք է դիտարկել ոչ միայն հայ-թուրքական հարաբերությունների անմիջապես դիրույթում, այլ տարածաշրջանային և միջազգային քաղաքականության դիրույթում, և դա իսկապես շատ արդյունավետ է։ Ինչ վերաբերում է երեխային հանձնելու հետ կապված ձեր մեկնաբանությանը, ես դա դիտարկում եմ որպես մեր պետության և անձամբ ձեր հումանիստական դրսևորում, և վստահ չեմ, որ հակառակ կողմի նման պարագայում այդպիսի դիրքորոշում կունենար։ Շնորհակալություն։ Դե այո, ես արդեն ասի, որ մենք դա չենք արել միջազգային առևտրի տրամաբանության մեջ, մենք տեսել ենք, որ տղան իսկապես մոլորվել է և չենք ցանկացել որևէ ընտանիքի մեր գործողություններով դարձնել դժբախտ, դա մեր կերպարի մեջ չի տեղավորվում, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովրդին ընդհանրապես։ Իսկ ընդհանուր առմամբ էլի նույն համատեքստում, տեսեք, եւ ես զարմանում եմ, երբ որ որևէ մեկը Հայաստանի ներկայացուցիչին հարցնում է, ասում է, «Իսկ դուք Ղարաբաղի հարցում փոխզիջման պատրաստ եք»։ Ես ասում եմ, կներեք, այդ հարցը դուք Ադրբեջանին տվել եք, թե չեք տվել։ Եթե տվել եք եւ ստացել եք պատասխանը, ես կպատասխանեմ ձեր հարցին, իսկ եթե դուք Ադրբեջանին այդ նույն հարցը չեք տվել, խնդրում եմ, մեզ նույնպես այդպիսի հարցերով մի դիմեք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, հարցերն ավարտվեցին, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարգելի խորհրդարան, այժմ ելույթների համար հերթագրում։ Հիշեցնենք, որ աշխատում ենք առանց ընդմիջման։